Ես կարծում եմ, ու կոնկրետ այս հարցի հասցեատերը ես չեմ, այնուամենայնիվ, եթե խոսենք տրանսպորտի բարեփոխման մասին, այո, միանշանակ տրանսպորտային բարեփոխումները չեն ենթադրում միայն ավտոբուսների ձեռքբերումներ։ Այո, ավտոբուսների ձեռքբերումները շատ կարևոր կոմպոնենտ են տրանսպորտի բարեփոխման, բայց տրանսպորտային բարեփոխումը ենթադրում է նաև այո միասնական տոմսային համակարգ, ենթադրում է հարմարեցված կանգառներ, կանգառասրահներ, ենթադրում է չվացուցակ, որը որ այդ կանգառներում կա, միգուցե նաև օնլայն կա, միգուցե նաև հեռախոսային հավելվածում կա, ենթադրում է ինչ որ մի փուլում ավտոբուսների համար առանձնացված գծեր, որը էականորեն ճարտարապետությունը ճանապարհների Երևան քաղաքի փոփոխում է, եւ այսպես շա ենթադրում է մետրոյի եւ մեր երթուղային գծերի աշխատանքների համադրում, որպեսզի ստացվի, որ կրկնողություն ունենք, որովհետև ենթադրվում է, որ միասնական տոմսային համակարգը գործում է և մետրոյում, և ավտոբուսներում։ Այս պայդրությամբ կարող եմ ասել, որ մրցույթը, եթե չեմ սխալվում, մեկ շաբաթ առաջ արդեն իսկ կայացել է, և հաղթող ունենք, և արդեն իսկ այն փուլում ենք միասնական տոմսային համակարգի մասին ախոսքը, և այն փուլում ենք, որ պայմանագիր պետք է կնքի քաղաքապետարանը հաղթող կազմակերպության հետ։ Ժամկետ կարող եք նշել այս մասով, մյուս հարցը տամ միանգամից, տեսեք, հիմա արդեն կարող ենք փաստել, որ տրանսպորտային բարեփոխումները ուշանում են, որովհետև հեղափոխությունից ու ընտրություններից հետո 18-ի արդեն 4 տարի անցավ, դեռ այդ արձանագրումը չկա, որ խնդիրը լուծվել է, ավելին ասում ենք, որ դեռ բավականին սրված է։ Հիմա ժամկետ կարող եք ասել, թե երբ կունենանք նորմալ տրանսպորտ վերջապես։ Ես կարող եմ վստահաբար ասել, որ 2 տարվա ընթացքում տրանսպորտային բարեփոխումների գրեթե 90%-ը կարող ենք համարել, այսպես ասած, ավարտված, և կարող ենք ասել, որ ունենք նոր համակարգով տրանսպորտային ցանց, որը որ վստահաբար գործելու է և որակը բավարարելու է մարդկանց։ Ինչ վերաբերում է ժամկետներին, տոմսային համակարգի, այդտեղ ենթադրում եմ ինչ-որ շրջափուլեր կան, բայց քանով արդեն մրցույթը կայացել է, հաղթող ունենք, պայմանագրի կնքման փուլում ենք, ես չեմ կարծում, որ այդտեղ շատ 2023 թվականին պետք է արդեն ներդրված լինի համակարգ։